Ժամը 12-ն է, ազատության եթերում լրատվական կենտրոնն է, բարի օր։ Հայաստանի և Ռուսաստանի պաշտպանության նախարարներ Վաղարշ Քարությունյանն ու Սերգեյ Շոյգուն հեռախոսազրույցում քննարկել են հայ-ադրբեջանական սահմանին իրադրության հանգուցալուծման ուղիները։ Վաղարշ Քարությունյանը նշել է, որ հայկական կողմը հարգանքով է վերաբերում գործընկերպետությունների և կառույցների խնդիրը խաղաղ կարգավորելու կոչերին, հավելելով, որ հայկական կողմի դիրքորոշումն անփոփոխ է։ Ադրբեջանի զինուժը պետք է առանց որևէ նախապայմանի լքի Հայաստանի ինքնիշխան տարածքները։ Վաղարշ Քարությունյանն ու Սերգեյ Շոյգուն քննարկել են նաև Սյունիքի և Գեղարքունիքի մարզերի հայ-ադրբեջանական սահմանային հատվածներում Հայաստանի զինված ուժերի հետ համատեղ ռուս սահմանապահների տեղակայման հարցը։ Վերջին տվյալներով ընդհանուր 275 զին ծառայող և քաղաքացիական անձ է համարվում անհետ կորած, քնչական կոմիտեն շեշտում է, որ անհետ կորածի կարգավիճակը փոխվում է միայն, երբ փաստական տվյալներ են ձեռք բերվում զոհվելու վերաբերյալ կամ հայտնի է դառնում գտնվելու վայրը։ Նախորդին Սերժ Սարգսյանն էր ասել, թե 1000-ից ավելի անհետ կորած կա, վկայակոչելով զին ծառայողների ընտանիքներին աջակցություն ցուցաբերող հիմնադրամին, որը սակայն հերքել է այս տվյալը։ Վարչապետի պաշտոնակատարի օգնականն է այսօր նաև անդրադարձել թեմային։ Մենք անհետ կորածներ 1000-ից ավել ունեցել ենք նոյեմբերի դրությամբ և հետագայում ԴՆԹ հետազոտությունների արդյունքում անհետ կորածների դիերը հայտնաբերվեց և նրանք անհետ կորածների ցուցակից անցան զոհվածների ցուցակ, շուրջ 800 մի փոքր ավել անհետ կորածներ, նրանց մարմինները Հայաստանում էին, անձերը նույնականացվեց և հուղարկավորվեցին 275 անհետ կորածներ ենք այս պահին։ Հիմնադրամը հրապարակում է այն թիվը, ում հիմնադրամից աջակցություն է տրամադրվել, ամսական 300,000 դրամ այն ժամանակահատվածի համար, երբ մեր զինծառայողները անհետ կորած են եղել։ Դրաման այդ թիվը մեծ է, այդ թիվը մենք մի պահ կգայ, որ անհետ կորած միգուցե այլևս չունենանք, բայց այդ թիվը մենալու է 1000-ից ավել, որ այդքան մարդ ստացել է աջակցություն ամսական 300,000 դրամ։ Դա չի նշանակում, որ այս պահին մենք ունենք այդքան անհետ կորած։ Զինծառայողների ապահովության հիմնադրամը ունի կարգ, թե ինչպես են անհետ կորածները ստանում աջակցություն։ Նրանք դա դատական կարգով, երբ որ զինծառայողը համարվում է անհետ կորած, նրանք դիմում են հիմնադրամ և ստանում են նույն փոխհատուցումը, ինչ որ զոհվածը, այսինքն 10 միլիոն դրամ միանվակ և ամսական 200,000 կամ միջով 300,000 կախված իրենց կոչումից։ Խոսքը այն մասին է, որ մենք այս պահին քիչ ունենք նման դեպքեր, որ մարդիկ դիմել են դատական կարգով, ստացել են անհետ կորածի իրավական կարգավիճակ, որ կարողանան արդեն հիմք ունենալ դիմելու հիմնադրամ։ Նախընտրական քարոշչության նախավերջին օրն է, 25 քաղաքական ուժերը եւս 2 օր այսօր եւ վաղը համոզելու են ընտրողներին իրենց քվե տալ։ Ինչպես եւ ակնկալվում էր, քարոզարշավի հիմնական թեման դարձավ պատերազմը, մեղավորների փնտրտուքը։ Գործող վարչապետն այսօր հանրապետության հրապարակում հանրահավաք կանցկացնի, վաղն էլ նույն հրապարակ Քոչարյանն է համակիրներին հրավիրել։ Այսօր երեկոյան վարչապետի թեկնածուների հեռուստաբանավեճն է, Վանեցյանը, Տեր-Պետրոսյանը եւ Քոչարյանը հայտարարել են, որ Փաշինյանի հետ խոսելիք չունեն։ Արտահերտ ընտրությունների քարոզարշավին մասնակցող թեկնածուների ելույթներում այդպես էլ առանցքային չդարձան նրանց քաղաքական ուժերի նախընտրական ծրագրերը, ինչը կարող էր դառնալ ընտրողների կողմնորոշման կարևորագույն գործոնը։ Քվեարկությանը մի քանի օր է մնացել, բայց քաղաքական ուժերի խոսքում գերակշռում են միմյանց հասցեին ուղղված քննադատական ու վիրավորական խոսքերը։ Մինչդեռ հիմնական խաղացողների պաշտոնական կայքեջերում տեղ գտած նախընտրական ծրագրերը մի քանի էջից են բաղկացած, պարունակում են տարբեր ոլորտներին վերաբերող խնդիրներն ու դրանց լուծման մասին նրանց պատկերացումները։ Այսպես, ինչ են խոստանում քաղաքական ուժերը անվտանգ Հայաստան ունենալու համար։ Նիկոլ Փաշինյանի քաղաքացիական պայմանագիր կուսակցությունը խոստանում է առաջիկա տարիներին վերացնել 44-օրյա պատերազմի հետևանքները, ապահովել ոչ միայն Հայաստանի, այլև Արցախի ժողովրդի անվտանգությունը, լուծել արցախյան խնդիրը, անջատում հանուն փրկության սկզբունքով։ Մինչդեռ Փաշինյանի ընդդիմախոսները հենց նրան են մեղադրում տասնամյակներ տևած բանակցությունները տապալելու և պատերազմում ծանրագույն կորուստներով պարտության, Սյունիքի և Գեղարքունիքի մարզերը սահմանամերձ դարձնելու, մեկ ամսից ավելի Գեղարքունիք և Սյունիք ադրբեջանական զինուժի ներխուժման համար։ Մեր սահմանների և տարածքային ամբողջականության անձեռնմխելիությունը որևէ կասկածի տակ դրվել չի կարող։ Երկրորդը, մենք պետք է կարողանանք Հայաստանի համար բացել խաղաղ զարգացման
դարաշրջան։ Արցախի անվտանգության հարցում Իշխող ուժը կարևորում է Ռուսաստանի Դաշնության խաղաղապահ ուժերի դերը, որպես հակամարտության լուծման միակ ընդունված ձևաչափ համարում է ԵԱՀԿ Մինսկի խումբը։ Բանակցային գործընթացում Փաշինյանի ղեկավարած ուժի նպատակներից մեկն էլ որպես առաջնահերթ գործողություն այն տարածքների դեօկուպացիան է, որոնց վրա ինքնորոշվել է Արցախի ժողովուրդը, նախ եւ առաջ նախկին լղին բնակավայրերի վերադարձն Արցախի վերահսկողության ներքո։ Քարոզ Արշավին նման մի հայտարարություն արեց նաև Փաշինյանի հիմնական մրցակից երկրորդ նախագահ Ռոբերտ Քոչարյանը։ Գոնե հադրութի մասով ես մեծ վստահություն ունեմ, Շուշիի մասով կիսա վստահություն, այսպես ասենք, բայց ես տեսնում եմ, որ հնարավոր է այդ հարցի լուծումը տալ այն սահմաններում, ԼՂՀ-ի այն ժամանակով այս սահմաններում։ Երկրորդ նախագահ Ռոբերտ Քոչարյանի գլխավորած Հայաստան Դաշինքը առաջարկում է արդիականացնել անվտանգության պետական համակարգը, ընդունել անվտանգության նոր ռազմավարություն, ռազմական նոր դոկտրին, ազգբանակ նոր հայեցակարգ։ Մենք պետք է Ռուսաստանի հետ շատ լուրջ գործընթաց սկսենք, իրենց ռազմական ներկայությունը Հայաստանի երրորդ նախագահի առաջնորդած հանրապետական կուսակցության եւ նորաստեղծ հայրենիք կուսակցության դաշինքը անվտանգության զարգացման հարցում նպատակ ունի բարձրացնել ռազմավարական դաշնակից Ռուսաստանի հետ համագործակցության մակարդակը։ Նախընտրական ծրագրում նշված է, երկու երկրների քաղաքական կյանքում ժամանակավոր վայրի վերումները չեն կարող հարցականի տակ դնել անվտանգային եւ այլ հարցերում հայ-ռուսական հարաբերությունները, փոխվստահությունն ու բարեկամությունը։ Այս երկրից զատ պատիվ ունեմ անվտանգային հարցերում կարևորում է նաեւ Եվրամիության Միացյալ Նահանգների հետ համագործակցությունը։ Հայաստանի առաջին նախագահի առաջնորդած ուժը նախընտրական իր ծրագրում եւս, ինչպես Սերժ Սարգսյանի քաղաքական ուժի ներկայացրած դաշինքը, առանձնացնում է անվտանգության հարցում Ռուսաստանի հետ հարաբերությունները։ Լևոն Տեր-Պետրոսյանը մտադիր է Ռուսաստանի հետ միասին աշխատանք սկսել հայոց բանակի վերածննդի եւ վերազինման, այդ թվում Հայաստանում ռազմական նոր տեխնոլոգիաների հիման վրա համատեղ արտադրական հզորություններ ստեղծելու ուղղությամբ։ Արցախյան հիմնախնդրի լուսման համար էլ առաջին նախագահի ղեկավարած ուժը կարևորում է Ադրբեջանի հետ վստահության ձևավորումը Ռուսաստանի եւ Մինսկի խմբի այլ համանախագահների օգնությամբ, եւ որ փոխզիջումային քայլերի մշակումն ու իրականացումը կստեղծեն երկու պետությունների միջև վստահության բավարար պաշար, զինված հակամարտության դադարեցման մասին պայմանագրի ստորագրման համար, գրված է ՀԱԿ-ի ծրագրում։ Անդիմադիր Բարգավաճ Հայաստան Կուսակցության նախընտրական ծրագրի մասին իր հանդիպումներում շատ է խոսում կուսակցության մեծահարուստ առաջնորդ Գագիկ Ծառուկյանը, որպես անվտանգային կարևոր հարց Ծառուկյանը եւս ընդգծում է Արցախի միջազգային ճանաչումը եւ խոսում նախկին լղիմի սահմաններով տարածքային ամբողջականության վերականգնման մասին։ Միևնույն ժամանակ, քանի դեռ կան սոցիալական խնդիրներ, անվտանգության հարցերը չեն կարող լուծվել։ Մյուս ընդդիմադիր ուժի, Լուսավոր Հայաստանի նախընտրական ծրագրում, ինչպես եւ Ծառուկյանի, անվտանգության ապահովման հարցում կարևորվում է գործընկերների հետ հարաբերությունների բարելավումը։ Էդմոն Մարուկյանի առաջնորդած քաղաքական ուժը մտադիր է խորացնել հարաբերությունները ռազմավարական գործընկերների հետ եւ ձևավորել նոր ռազմավարական հնարավորություններ։ Ամփոփելով Կարոզ Արշավը, Էդմոն Մարուկյանը պնդել է, ատելության մտնոլորտը հանգեցնելու է հետընտրական զարգացումների։ Ատելության, բռնության սպառնալիքների Կարոզ Արշավեր մեծ հաշվով եւ նաեւ հետամնացության, բայց ամեն դեպքում դե հիմա ունենք այն, ինչ որ ունենք։ Մենք փորձեցինք կոտրել այդ սև ու սպիտակի մթնոլորտը, որքանով հաջողվեց, կարծում եմ, դա արդեն ժողովուրդը կդատի։ Ռեզերվարված հրապարակները մինչև 24 հունիսի օպերան հրապարակի տարածք ազատության հրապարակը։ Տեսեք, փորձելու են տանեն ցնցումների, բախումների, մեկն ասելու է ես եմ հաղթել, մյուսն ասելու է ես եմ հաղթել, բայց մեր ստրատեգիան, մեր ռազմավարությունը աշխատելու պարագայում դա էլ չի կարող տեղի ունենալ, ինչու, որովհետև չեն ունենալու այնքան աջակցություն, որ ասեն ես հաղթել եմ, եւ հետեւաբար համակերպելու են յուրաքանչյուրն 20%-անոց ձայների հետ եւ գալու են խելոք այդ կլոր սեղանի շուրջ նստեն եւ ձևավորեն ազգային միասնության կառավարություն։ Փորձեր բնականաբար լինելու է, բայց ժողովրդի ձեռքերում այդ ցնցումները կլինի թե չէ։ Եթե ժողովուրդը չի աջակցում իրենց ցնցումների տանող ուժերին, ցնցումները ոնց կարող լինի։ Եվ պետք է ժողովուրդը չաջակցի ցնցումները։ Հիմա մեր արշավը նաև դրա մասին է։ Այսինքն մերժել ատելությունը իր նկատմամբ, հա, վրեժի, ծարավի էս տենչը եւ աջակցել համերաշխության հաշտության օրակարգի։ Վերջին հաշվով մենք ատելի մի բան ունենք, մեր ճշնամիներն են հենա Սյունիքի մարզում են, Գերակունիքի մարզում են, ատողեք, գնացեք իրանց ատեք։ Ճշնամական վերաբերմունք կա, իրանց նկատմամբ պետք է տացենք, համախմբենք այդ
չնամուն դուրսանենք այդ տեղից եւ դուրսանելու ճանապարհն էլ կա, դա բանակցությունների միջոցով դուրսանելն է։ Բանակցությունների համար լավ կառավարությունն է պետք ձևակերպել, ձևավորել, լավ արտգործնախարարություն, ինչ այսօր ունենք եւ հունիսի 21-ից սկսած սկսել է ուղղությամբ աշխատել։ Վստահ եմ հաջողություն կունենանք այդ մասով։ Ինչ հարց է, պատրաստ կլինեն այդ ձեզ ամբիցիաները մի կողմ դնել եւ ներշած ազգային համաձայնության կառավարությունը ձևավորել, թե ամեն մեկը փորձելու է այսպես իրեն ավելի մտերիմ ուժի հետ կոալիցիա կազմել եւ հենց իրենց այդպես զարգացնել։ Կրկնվելու եմ, պատրաստ չեն լինելու, բայց ժողովուրդը կարող է նրանց դարձնել պատրաստ իրենց քվեարկությամբ։ Հիմա եթե մի ուժ տանում է 45-50% ձայն, ո՞նց պատրաստ լինի, չի լինի պատրաստ։ Բայց եթե տանում է 20%, 15%, խելոք պատրաստ է լինելու ամեն ինչի, հանուն հետ համերաշխության, հասկանալու է, որ ժողովուրդը չի աջակցել իրենց ատելության արշավին եւ աջակցել է համերաշխության եւ միասնականության արշավին։ Ժողովուրդը հայոց պատմությունը շատ լավ գիտի, գիրթ հասարակությունում ենք ապրում, շուրջ 75%-ը մեր բնակչության բարձագույն կրթություն ունի եւ մարդիկ պատմության դասերը լավ իմանալով գիտեն, որ երբ որ հայ ժողովուրդը եղել է պարակտված, իար դեմ մարտնչել է, չեմ թակավորությունների ժամանակ իշխանական տները, ճնամին այդ արդից օգտվել է, եկել է գravel ամես վերցրի լծի տակ, էս է եղել։ Շատ པարզ է ախր, ամեն ինչ ակնհայտ է, բոլորը երևում է, ամեն ինչ տեսանելի է։ Մի հատ 2008-ի մարտի 1-ին ենք ունեցել, 13 տարի անց մոտավորապես նույն սցենարով գնում ենք։ Ուղղակի դերակատարները տաբեր տեղերում են, բնակության հասցեներով բանով փոխվել են դերակատարները։ Այս ամեն ինչից դասեր քաղաքացի մտել Լուսավոր Հայաստանի այս արշավի մեջ ժողովուրդ։ 3-4 ժամ տևած բանակցություններից հետո Ռուսաստանի եւ Միացյալ Նահանգների նախագահները հայտնել են, արդյունք կա, սառույցը հալվում է, թեև Սպիտակ տունը եւ Կրեմլը հնարավոր էին համարել, որ Պուտինն ու Բայդենը կքննարկեն նաեւ Ղարաբաղի հարցը, բայց հանդիպման ավարտին հրապարակավ այդ մասին չի խոսվել։ Երեք Ժնևում կայացած ռուս-ամերիկյան բանակցություններից ԱՄՆ եւ Ռուսաստանի նախագահներն առանձին ասուլիսներին պատասխանել են լրագրողների հարցերին եւ խոսել այն մասին, թե ինչի շուրջ են պայմանավորվել երկու միջուկային գերտերությունների ղեկավարները։ Բայց նա Ղարաբաղի մասին Ռուսաստանի նախագահի օգնական Յուրի Ուշակովը բանակցությունների նախորեին հայտարարել էր, որ բանակցային սեղանին տարածաշրջանային խնդիրների շարքում նաև Ղարաբաղի խնդիրն է։ Վլադիմիր Պուտինը եւ Ջո Բայդենը, սակայն, ասուլիսներին Ղարաբաղից չեն խոսել։ Նրանք փոխարենը խոսել են երկկողմ հարաբերություններից, Ալեքսեյ Նավալնուց մարդու իրավունքներից եւ մամուլի ազատությունից, ինչպես նաև Ուկրաինայից։ Երկար սպասված բանակցությունների հիմնական արդյունքներից մեկը թերևս այն է, որ Ռուսաստանի եւ Միացյալ Նահանգների դեսպանները վերադառնում են Վաշինգտոն եւ Մոսկվա, այս մասին հայտարարել էր Ռուսաստանի նախագահը։ Что касается возвращения послов в места своей работы в Москву, соответственно, американского посла, Вашингтон, российского, мы договорились. Բանակցությունների արդյունքների մասին խոսել են նաև ԱՄՆ նախագահը, շեշտելով, թե երեկվա բանակցությունների հաջողված կամ չհաջողված լինելու մասին հնարավոր կլինի խոսել 6 ամսից հետո։ Ամեն դեպքում և Բայդենը, և Պուտինը ընդգծել են, բանակցություններն անցել են հանգիստ և կոնստրուկտիվ մթնոլորտում, իսկ Բայդենը հավելել է, թե չի կարծում, որ Պուտինը ուզում է վերադառնալ Սարը պատերազմի ժամանակներ։ I think that the last thing he wants now is a cold war. Ոչ ոք չի կարող հետաքրքրություն ունենալ նոր Սարը պատերազմ սկսելու համար, ասել է Բայդենը, նշելով, Պուտինը նույնպես չի ցանկանում այն։ Այժմ գրկախառնությունների ժամանակը չէ, բայց ժամանակը չէ նաև նոր Սարը պատերազմի համար, հավելել է Բայդենը, նշելով բանակցություններում Պուտինի լավ եւ դրական տոնով։ Միացյալ Նահանգների ղեկավարի խոսքով կարևոր էր անձամբ շփվել Պուտինի հետ։ ԱՄՆ նախագահը կարծիք է հայտնել, որ Պուտինը վախենում է, թե իր երկիրը շրջապատ ված է թշնամիներով, իսկ ԱՄՆ-ն էլ ձգտում է տապալել նրան։ Բայդենը, սակայն, ընդգծել է, որ Միացյալ Նահանգների գործողություններն ուղղված չեն Ռուսաստանի դեմ։ Հակառակը, նրա խոսքով, ռուս-ամերիկյան հարաբերությունները պետք է լինեն կայուն եւ կանխատեսելի։ Պուտինն էլ Բայդենի հետ երեկվա հանդիպումը դրական է գնահատել, ընդգծելով, թե հանդիպման ընթացքում ոչ մի թշնամանք չի եղել։ Не было никакой враждебности, наоборот, наша встреча происходила.
Москвայի և Վաշինգտոնի գնահատականները մի շարք հարցերի շուրջ լուրջ տարբերվում են, բայց այնուամենայնիվ երկու կողմերն են միմյանց հասկանալու ցանկություն են հայտնել և զրույցը կարուցողական է ստացվել, ասել է Ռուսաստանի նախագահ։ Ես հերթական անգամ համոզվեցի, որ նախագահ Բայդենը փորձարում արդ է ընդգծել է Պուտինը։ Տարաձայնությունները սակայն երկու պետությունների միջև պահպանվում են և Իվրոշեի գործով դատապարտված Կրեմլի կոշտ քննադատ Ալեքսեյ Նավալնու շուրջ ստեղծված իրավիճակը այդ տարաձայնություններից մեկն է։ Մամուլի ասուլիսի ժամանակ Ջո Բայդենին ընդհանրապես բազմիցս են հարցրել Նավալնիի մասին։ Միացյալ Նահանգների նախագահը ևս մեկ անգամ հավաստիացրել է, թե ինքը Պուտինին նախազգուշացրել է։ Ռուսաստանի համար հետևանքներ նավերիչ կլինեն, եթե ընդդիմադիր Ալեքսեյ Նավալնին մահանա գաղութում։ So human rights is going to always be on the table, I told him. It's not about just going after Russia when they violate human rights. It's about who we are. How could I be the president of the United States of America and not speak out against the violation of human rights? That's why we're going to raise our concerns about cases like Alexei Navalny. ԱՄՆ-ի և Ռուսաստանի նախագահների հանդիպումն անցել է ռուս-ամերիկյան հարաբերությունների կտրուկ վատթարացման ֆոնին, սակայն հատկապես Վաշինգտոնը միշտ ընդգծել է, թե չնայած լուրջ և խորը տարաձայնությունների կան հարցեր, որոնց շուրջ Ռուսաստանի հետ անհրաժեշտ է համագործակցել։ Դրանք իհարկե առաջին հերթին գլոբալ անվտանգության հետ կապված հարցերն են, որի մասին երկու երկրների նախագահները երեք համատեղ հայտարարություն են ստորագրել։ Բացի այդ, ԱՄՆ-ը և Ռուսաստանը պայմանավորվել են համատեղ ջանքեր գործադրել, որպիսի թույլ չտան Իրանին միջուկային զենք ձեռք բերել։ Բայդենը շեշտել է նաև, որ կարևոր է թույլ չտալ նաև Աֆղանստանում ահաբեկչության վերածնունդը, և որ այս հարցում Միացյալ Նահանգների և Ռուսաստանի շահերը նույնպես համընկնում են։ Հանդիպենք լրատվական կենտրոնի հաջորդ թողարկմանը ժամը 14:00-ին։